Թուրքիայի առողջապահության նախարար Ռեջեփ Ակտաղի հրապարակած վերջին տվյալներով նախորդին Ստամբուլի օդանավակայանում տեղի ունեցած ահաբեկչական հարձակման արդյունքում զոհերի թիվը հասել է 41-ի, ավելի քան 250 հոգի վիրավորվել է, որոնցից 128-ը շարունակում են մնալ հիվանդանոցում, 40-ի վիճակը ծանր է։ Երեկուշ երեկոյան Թուրքիայի ամենամեծ Աթաթուրքի անվան միջազգային օդանավակայանում տեղի ունեցած պայթյուններից հետո մի շարք նախարար ների հետ դեպքի վայր ժամանած Թուրքիայի վարչապետ Բինալի Յիլդրըմը հայտարարել է, որ անվտանգության ուժերի հետաքննության նախնական տվյալները մատնանշում են, որ իսլամական պետությունն է կանգնած ահաբեկչության հետևում։ Դաշ ըրգյուտունջե երկչեկլեշտինի Դեպքի ականատեսներից մեկը Reuters գործակալությանը պատմել է վերապրած սարսափի մասին։ Ես չեմ կարողանում հավատալ, որ մենք ողջ ենք մնացել։ Եթե թռիչքը երկու ժամով հետաձգվեր, մենք հենց պայթյունի տեղում կլինեինք։ Նայեք լուսանկարներին, մենք այնտեղ էինք, սարսափելի է։ Ահաբեկչությունից հետո աշխատանքները դադարեցրած Ստամբուլի օդանավակայանը այս պահին աշխատում է, սակայն տասնյակ թռիչքներ հետաձգվել են։ Թուրքիայում մեկօրյա սուք է հայտարարվել, ազգային դրոշները կիսով չափ իջեցվել են։ Տեղի ունեցած ողբերգությունը դատապարտող հայտարարությամբ հանդես է եկել Թուրքիայի նախագահ Թայիպ Էրդողանը։ Նա նշել է, որ այս հարձակումը կարող էր պատահել աշխարհի որևէ քաղաքում և մարդկությունը պետք է միասնաբար պայքարի ահաբեկչության դեմ։ Միասնության կոչեր են արել նաև ընդդիմադիր ժողովրդի հանրապետական կուսակցության առաջնորդ Քեմալ Քılıçdaroğlu-ն և ազգայնական շարժում կուսակցության ղեկավար Դևլեթ Բահչելին։ Միջազգային հանրությունը ևս դատապարտել է Ստամբուլի ահաբեկչությունը Գերմանիայի, Ֆրանսիայի, Բելգիայի, Ադրբեջանի, Վրաստանի և մի շարք այլ երկրների առաջնորդները, ինչպես նաև ՄԱԿ-ի, ՆԱՏՕ-ի և Եվրախորհրդի ղեկավարությունը իրենց հավակցությունն ու աջակցությունն են հայտնել Թուրքիային։ Միացյալ Նահանգների արտաքին գերատեսչության խոսնակ Մարկ Թոները հայտարարել է, որ դեպքի հետաքննության ընթացքում և ահաբեկչության դեմ պայքարում Միացյալ Նահանգները կանգնած են ՆԱՏՕ-ի դաշնակից Թուրքիայի կողքին։ Միացյալ Նահանգների նախագահ Բարակ Օբաման էլ զանգահարել և ցավակցություն է հայտնել Թուրքիայի նախագահին։ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը ևս հեռախոզազրույց է ունեցել նախագահ Թայիպ Էրդողանի հետ և ցավակցել նրան։ Հռոմի Պապ Ֆրանցիսկոսն էլ աղոթել է Ստամբուլի ահաբեկչության զոհերի և նրանց ընտանիքների համար։ Ուշագրավ է, որ ահաբեկչության նախորդին Միացյալ Նահանգների պետքարտուղարությունը նախազգուշացրել էր իր քաղաքացիներին ահաբեկչության վտանգի մասին և զգոնության կոչ արել։ Այս տարվա ընթացքում սա արդեն 4-րդ ահաբեկչությունն է Ստամբուլում։ Թուրքական Միլիեթը գրում է, որ Աթաթուրքի օդանավակայանը 2 տարի է ահաբեկիչների գլխավոր թիրախներից էր։ Վելուցաբանների մեկնաբանությամբ ահաբեկչությունը կապված է Թուրքիայի արտաքին քաղաքականության մեջ վերջին զարգացումների, այն է թուրք-իսրայելական և ռուս-թուրքական հաշտեցման հետ։